Ուրեմն տղամարդկանց սպերմոգրամայի շեղումների ժամանակ անչափ կարևոր նշանակություն դրա պատճառի բացահայտումը։ Եվ ցավոք սրտի մենք հաճախ հանդիպում ենք նմանատիպ իրավիճակների, որ առանց պատճառը բացահայտելու նշանակում են տարատեսակ բուժումներ, չհիմնավորված վիտամինային պրեպարատներ, չհիմնավորված հլը մի կոմիս, բայց դրանք բավականին թանկարժեք են և շատ հաճախ այդ վիտամինային պրեպարատների ընդունումը լինում է չհիմնավորված։ Տղամարդու սպերմատոզոիդների արտադրումը կարգավորվում է մի քանի օրգան համակարգերի կողմից։ Նախ ամորձիները, լինելով գլխավոր այն օրգանները, որոնք արտադրում են սպերմատոզոիդները, ամորձիների աշխատանքը վերահսկվում է մեր ուղեղի կողմից։ Այսինքն ուղեղում կան համապատասխան կենտրոններ, որոնք տալիս են համապատասխան ստիմուլներ և ամորձները արտադրում են սպերմատոզոիդներ։ Ինչ-ինչ պատճառներով, եթե խախտվում է այդ կապը և ուղեղը այլևս չի տալիս համապատասխան ստիմուլ, ամորձները կարող են դադարել արտադրել սպերմատոզոիդներ։ Այսինքն, եթե մենք ունենք սպերմատոզոիդների քանակության խնդիր, առաջերտին պետք է ուշադրություն դարձնենք հորմոնների վրա, չնայած շարժունակության հետ կապված խնդիրների դեպքում նույնպես հորմոնների վրա ուշադրություն դարձնել է պետք, որովհետև օրինակ մի հորմոն, պրոլակտին հորմոնը, որ արտադրվում է ուղեղի կողմից, գիպոֆիզի կողմից, քանակության բարձրացումը պրոլակտինի կարող է ուղեկցվել սերմի որակական տվյալների փոփոխությամբ, ինչպես նաև տղամարդու մոտ այս կամ այն տեսակի սեռական խնդիրների առաջացմամբ, օրինակ սեռական ցանկության ընկճում։ Իսկ բջիջների շարժունակության, այդպես առանձնացված, եթե հենց շարժունակությունն է խնդիր, հաճախ մենք ստանում ենք այդպիսի պատասխաններ աստենոզոսպերմի, այսինքն մենք ունենք նորմալ քանակության բջիջներ, որոնք շատ վատ են շարժվում։ Շարժունակության իջեցման դեպքում առաջերտին պետք է ուշադրություն դարձնենք տեղային գործոնների վրա, օրինակ ամորձներում երակների լայնացում, որը բերում է տեղային ջերմաստիճանի բարձրացմանը, ինչպես նաև օքսիդացիվ պրոցեսների ակտիվացմանը, որի հետևանքով իջնում է բջիջների շարժունակությունը։ Եվ վերջին հաշվարկով մենք սպերմոգրամայի մեջ ունենում ենք ավելի շատ մեռած բջիջներ, քան կենդանի։ Հետևաբար, առանց հաշվի առնելու այս ամենը երբեք չի կարելի նշանակել բուժում, և նորից եմ կրկնում, ցավոք սրտի, հանդիպել են և շարունակում են հանդիպել այնպիսի իրավիճակներ, որ ոչ կոմպետենտ մասնագետները նշանակում են բուժումներ տղամարդկանց սպերմոգրամայի ցուցանիշները լավացնելու համար, առանց հաշվի առնելով դրա պատճառը։ Ոչ մեկ չի ճղտում, որ բժշկության մեջ հանդիպում է նաև իրավիճակներ, երբ իդիոպաթիկ է, այսինքն մենք ունենք վատ սպերմա, բայց չգիտենք դրա պատճառը։ Դա բոլորովին այլ իրավիճակ է, բայց դրա համար պետք է բացառել նախ սկզբից բոլոր օրգանական պատճառները, հետո նոր գալ դրան, որ